Էլեկտրաէներգիայի թանկացում 10 դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում։ Բանիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոր ծառը սալիկներն են, հաներ զոքանչ հավաքածու։ Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին։ Իտալականը թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականա։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։